կարծես այն վիճակն է, որ ոնց որ ժողովուրդը ավելի շատ լինի հիպնոզի մեջ։ Չի հասկանում ժողովուրդը այս պայն ինչա կատարվում։ Ու կամ արդեն այնքան է իրանց համար սովորական դարձել, իրանք ապրում են այսօրով։ Վաղը ինչ կլինի Հայաստանի ճակատագիրը, երևի հետաքրքիր է։ Լավ, ասեք արհամարած ունեք եթե ճարտարապետ։ Չէ, իրանց ճակատագիրը իրանք որոշել են։ Իրանց ճակատագիրը իմ կարծիքով իրանք ճակատագիրը որոշել են արդեն։ Իսկ առաջին հերթին կոչս ուղում եմ պետական այրերին, եթե կարելի է այդպես ասել նրանց, որոնք ծառայում են բոլորը մի մարդուն, թող մի պահ կանգ առնեն, մտածեն իրանց սրտով, հոգով ու հասկանան, որ ինչ են իրանք անում, ում են իրանք այսօր ծառայում ու արժի իրանց ծառայությունը, այդ թե չարժի։ Այդ է, թող մի պահ իրանք հասկանան, որ իրանք էլ երեխա ունեն այստեղ մեծացնելու, ու ես չեմ կասկածում, ցանկացածի հետո լինել, ես չեմ կասկածում, որ մի որոշ ժամանակ հետո հրահանգ ունենան բոլոր այն մարդիկ, ովքեր այսօր նրան պաշտպանում են, ու այսօր ես խոսքս առաջի հերթին ուղում եմ դատավորներին, որովհետև այսօր ես տեսա դատավորների աշխատանքը, դատավորի աշխատանք, որը իր հարցերով սադրեց ժողովրդին ոտքի կանգնել, ձայն բարձրացնել, բորբոքվել, որի արդյունքում ինքը որոշում պիտի կայացնի։ Ես պարագայում չգնալ դատարան, եթե դա պիտի փակ, որևէ պարագայում դուք պիտի թելադրեք այդ պարագայները։ Ես համոզված եմ, որ որոշ ժամանակ հետո հրաման են իրանք ունենալու, որ իրանց գլխի վերևում նկարի կողքը նաև կախված լինի Աթաթուրքի նկարը։ Ես արդեն նաև դա եմ։ Դեմ հիմա իրանք ընջարաններում տանեն գախեն։ Դե արդեն Երևանի փողոցներում մեքենաներ շրջում են Աթաթուրքի նկարը։ Աթաթուրքի դրոշը մաքրում է։ Աթաթուրքի մեքենաներ շրջում են, խնդրեմ։ Ուրեմն, նախ շնորհակալություն հայտնենք Անժելա ջան հրավերքի համար։ Իրականում դուք այն առաջիններից եք, ովքեր ավելի շատ եք հետաքրքրված անմահացած հերոսների ծնողների ճակատագրով և իհարկե այդ տղաների ճակատագրով,